Պարոն Խաչատրյան, շնորհակալություն ձեր ներկայացման համար։ Հարցս հետևյալն է, վերաբերվում է 2022 ծրագրային դասիչով ծրագրին, որը ենթադրում է տարերային աղետների հետևանքով պատճառված վնասներին գյուղատնտեսության և այս ծրագրերի իրականացման արդյունավետության և միգուցե ոլորտային ռազմավարության մեջ հստակ հիմնախնդրի ձևավորման և փոփոխությունների առումով։ Անկեղծ ասած չեմ հասցրել նայել բոլոր մարզերի ցուցանիշները, բայց կենտրոնանամ Շիրակի մարզի վրա։ Մենք տարեցտարի այս խնդիրն ունենք և ցավոք սրտի որևէ կերպ լուծում չի ստանում։ Իհարկե, կարկտահարությունից և մյուս բնական աղետների հետևանքով մասնակի աջակցություն տրվում է պետության կողմից, բայց հստակ է, որ այդ փոխհատուցումը բավարար չէ, և քանի որ հաշվարկային բուն գործընթացը մինչև մարզպետարանի համապատասխան գերատեսչությունները ֆինանսական հաշվարկներ կատարում են, այնուհետև տարբեր գերատեսչությունով անցնում է և գալիս է կառավարություն, փոխհատուցումը շատ ուշացած է լինում և տեղին չի լինում աջակցությունը։ Հնարավոր համարում եք արդյոք այս մոդելի վերանայումը առաջինը ներդնել որոշակի պրևենտիվ մեթոդներ, որոնք թույլ չեն տա այդ աղետների հասնել կրիտիկական վիճակների, դա հակակարգտային ինչ-որ կայաններ, որոշ տարածքներում, դե ոչ մեր մարզում, ցանցերի տեղադրման համար ես գիտեմ, որ նաև որոշակի արտոնյալ պայմաններ կային, բայց այնուամենայնիվ այս աջակցությունը ես ուզում եմ շեշտադրել, աջակցության գումարային ծավալների հաշվարկումը և փոխհատուցումը խիստ մեծ ժամանակային տարբերություն է տալիս և տեղին չի լինում։ Պատասխանեք։ Շնորհակալ եմ Տիկին Բաղդասարյան, երկարաժամկետ առումով ճանապարհը ապահովագրությունն է, և մենք դա որպես քաղաքականություն հայտարարել ենք, և նաև իրականացնում ենք 50%-ով կամ 60%-ով սուբսիդավորելով այն ապահովագրավճարները, որ գյուղացիական տնտեսությունները պետք է կատարեն իրենց կատարած ծախսերի ամբողջական ապահովագրման համար։ Երբ որ մենք ունենանք 60-ավետ ապահովագրական համակարգ, մենք ընդ որում այս տարի ունեինք արդեն այդ հնարավորությունը և օգտվողներ եղել են, ցավոք դրանք դեռևս են, ծավալները չունեն, այդ ապահովագրության ծավալները չունեն, որ մենք կարծում ենք, որ պետք է կայուն համակարգ սպասարկելու համար լինի, բայց ձեզ հետ միասին մենք դուք բոլորը, ովքեր գիտեն, թե դա ինչ նաև կանխարգելիչ, կանխող պաշտպանական միջոցառումներ է ապահովում գյուղացիական տնտեսությունների համար, պետք է հուշենք, խորհուրդ տանք, որ գնան այդ ճանապարհով, օգտվելով կառավարության ֆինանսական զգալի աջակցությունից, իրենց ֆինանսական բեռը թեթևացնելու հնարավորությունից, և այդ համակարգը ներդրվի։ Հակակարգտային կայանների մասով, այո, իհարկե կա, մարզպետները կհուշեն ինձ, թե կօգնեն, եթե սխալվեմ, բազմաթիվ մարզերից ստանում ենք համայնքային հայտեր, եթե համայնքը նպատակահարմար է համարում 1/3-ն է, թե որքան է սեփական միջոցներով ֆինանսավորի, սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում կառավարությունը յուրաքանչյուր նիստում չի լինում մի քանի առնվազն, որ դեպք չլինի, ֆինանսավորում է մնացած մասը, և հակակարգտային կայանների ձեռբերման և շահագործման համար պայմաններ են ստեղծվում։ Երրորդ ձեր հարցի դիտարկումը, հարցի և դիտարկումը նաև, որ դա տեղի ունենա ավելի արագ, ես համաձայն եմ, որ մինչև մենք դա ավարտին ենք հասցնում, տարին ավարտվում է, և հնարավոր է, որ այդ միջոցները գյուղացիական տնտեսություններին պետք են ավելի շուտ։ Ընդունում եմ նաև որպես դիտողություն, եթե մենք այս պահին ունենանք արդեն որոշակի պատկեր մարզպետարանների հետ խորհրդակցելով, կարող ենք ձգտել, մենք ինչ ենք անում, փորձում ենք մի հատ ամբողջ պատկերը հավաքել մի անգամ գնալ կառավարություն, և դա մեր կազմակերպական, այսպես ասած, գործը հեշտացնելու կամ պարզեցնելու համար ենք այդպես անում, գուցե պետք է այդպես չանենք, մի անգամ գնանք, երբ որ ինչ-որ բան հայտնի է, մի անգամ էլ գնանք վերջում, եթե ավելի ուշ հայտնի փաստերենի հայտ գալիս, սա է։ Ընդունեցի, կարծում եմ, որ մենք կարող ենք դա անել։ Շնորհակալ եմ։ Շատ լավ կլինի իսկապես, եթե այդ վնասների փոխհատուցման ծրագիրը փուլային լինի, դուք ճիշտ ընկալեցիք միտքը, որը առաջարկում է, եթե հնարավոր է, պատրաստ եմ ձեզ հետ ավելի առանձին աշխատանքային կարգով քննարկվել։ Իհարկե շատ լավ է, որ սուբվենցիոն ծրագրերով տարբեր համայնքներ հակակարգտային կայանների համար դիմում են, և կարծում եմ, որ նման մոտեցումը պետք է շարունակական լինի, և շատ հաճախ կուզենայիք արձագանքեիք հենց ապահովագրական գյուղատնտեսության ապահովագրական ծրագրերին, որոնք մի քանի մարզերում ներդրվել են, կարելի ասել դեռևս պիլոտային փուլում է գտնվում մեզ համար, արդյունքներ ինչպես է գնահատում, չնայած հասկանում եմ, որ նաև այս տարին լիարժեք պատկեր ներկայացնելու համար մի քիչ բարդ է, բայց այնուամենայնիվ ձեր գնահատականը։ Արդյունքներն առայժմ բավարար չեն, և դա հիմնականում պայմանավորված է նրանով, որ շահառուները, ովքեր դիմել են և օգտվում են համակարգից, չունեն դեռևս այն քանակը, որ մենք կարծում ենք պետք է ունենան, բայց մենք գիտենք, որ և մշակաբույսերն ենք ընդլայնել,
Եվ տարածաշրջանն ենք ընդլայնել, եթե նախկինում մենք սելեկտիվ 1-2-3 բարձում վերցնում ենք ծիրան խաղող ու այդ տեսակ սահմանափակ մշակաբույսեր, հիմա հացահատիկը առանց աշխարհագրական սահմանափակումների, այսինքն մի կողմից մենք պետք է շարունակենք ընդլայնել մշակաբույսերը եւ մարզերը, որոնք որ կարող են լինել ծածկույթի առարկա, երկրորդը պետք է աշխատենք, որ շահառուները գնահատեն հնարավորությունը եւ մասնակցեն։ Դեռևս ձեր հարցի պատասխանն այն է, որ ես դեռևս գոհ չեմ, այսինքն ես կարծում եմ, որ մենք այդտեղ անելիքներ ունենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։